սիրելի փոքրիկներ, բնականաբար ձեր կողքին նստած մեծիկներ, ես նկատի ունեմ իհարկե մայրիկներին, հայրիկներին, պապիկներին, տատիկներին, մորաքույր, հորաքույր, քեռի, հոր եղբայր։ Բայց կարծում եմ բոլորդ իրարից հեռու եք նստած, պահպանում եք այդ տարածությունը սոցիալական ու շատ էլ ճիշտ եք անում, ավելին ձեզ ասեմ, հենց հիմա հագեք դիմակները։ Այո, անգամ տանը, եթե շատ որով եք, դե տենց է, ձևը տենց է, պարետ ասելա, դուք էլ հագեք, որովհետև դրանով կփրկեք ոչ միայն ձեզ, այլ նաև ձեր հարազատներին։ Այսօր կլինի հեքիաթ, ինչպես եւ բոլորս միասին ձեզ խոստացել ենք, կլինի անսովոր հեքիաթ միգուցե շատերի համար, որովհետև մեր հեքիաթը կլինի երաժշտական։ Այո, օրինակ փոքրիկները բոլորը շատ լավ գիտեն ինչ է հեքիաթը։ Մեծերը մի մասը հիշում է, գիտի ինչ է հեքիաթը։ Դասական երաժշտությունը փոքրիկների ավելի քիչ մասը երևի գիտի, իսկ մեծերը դե նես չէ, որ բոլոր մեծերը գիտեն։ Դա համար նրանց համար էլ կլինի բացահայտում, որ այս աշխարհում կա նաև գեղեցիկ երաժշտություն։ Ու այսօր կփորձենք դա մատուցել ձեզ։ Ու պատահական գտնվեց մի մարդ շատ վաղուց, որը որ կարողացավ դասական երաժշտությունը եւ հեքիաթը միացնի իրար։ Այդ մարդը Սերգեյ Պրոկոֆիևն էր։ Ապլինքը, եկեք մի հատ բոլորով միասին ծափարենք Սերգեյ Պրոկոֆիևին։ Սկսեք։ Ապրեք։ Հիմա ասենք բուն հեքիաթին։ Ես կպատմեմ հեքիաթը, բայց այսօրվա մեր հերոսները ոչ թե իրար հետ ուղղակի սենց կխոսեն, այլ իրար հետ երաժշտական կխոսեն, այսինքն կխոսեն երաժշտական գործիքների միջոցով։ Դա շատ հետաքրքիր է։ Ձեր համար էլ անսովոր, անկեղծ ասեմ, ինձ համար էլ, բայց մարդու չասեք։ Ու այստեղ առաջ անգամ ես զարմացա, որովհետև մեր հրաշք երաժիշտները ստեղծում են մի կախարդական աշխարհ, որի մեջ հիմա ես եւ դուք միասին կմտնենք։ Հեքիաթում մենք ունենք հերոսներ, կան կենդանիներ, կան մարդիկ, կան անշունչ առարկաներ, որոնք նույնպես հնչում են մեր հեքիաթում։ Եկեք ես այդ ամեն ինչի հետ ձեզ ծանոթացնեմ նաև մեր հրաշք երաժիշտների հետ, որպեսզի սկսենք մեր հեքիաթը։ Ուրեմն մեր հեքիաթում կա թռչնակ, դե ծիտիկ էլի, սենց ծիտիկ, որը թռվռում է ունես սենց ուրախ կերպարա ինքը, զվարթ կերպարա, սենց ամառային կերպարա այդ ծիտիկը։ Դա համար իրեն պետք է նես գեղեցիկ մատուցել ու երկար մտածեցինք իսկ ով, այդ մենք չէ էլի Պրոկոֆիևն էր մտածում ու որոշեց, որ դա պետք է լինի ֆլեյտան։ Իսկ ֆլեյտան այսօր մեզ համար կներկայացնի Նարեկ Ավագյանը։ Պատկերացեցիք ճյուղերը ու ծիտիկը այս կողմ են կողմ։ Շատ նման էր, չէ՞, բա որ ասում եմ, անպայման չի որ նկարագրեն կամ նկարենք այդ ծիտիկին, դուք ամիջապես տեսակ իրան։ Դա շատ կարևոր է։ Անցնենք առաջ։ Ուրեմն բնականաբար մեր հեքիաթում կա բադիկ։ Դե իհարկե տեսել եք, չէ, այս ցույց է տալի ամենափոքրերի համար։ Բադիկ բոլորդ է տեսել եք։ Հիմա որպեսի պատկերացնեք այդ բադիկին, ընդ որում երեխաները հիմա անմիջապես կպատկերացնեն, իսկ մեծերը փորձեք էլի պատկերացնել բադիկին։ Բադիկը այդպես իրեն համար քայլում է, մեր հեքիաթում շատ մեծ նշանակություն ունի բադիկը։ Ու իսկ դրա համար բադիկը ձեզ կներկայացնի այնպես գեղեցիկ գործիք, որը որ հոբոյն է։ Իսկ դա կներկայացնի մեզ Հովհաննես Պապիկյանը։ Խնդրեմ։ Այսինքն շորոր տալով քայլող բադիկ։ Անցնենք առաջ։ Մենք ունենք կատու։ Այո, մեր հեքիաթում կա կատու, դա շատ կարևոր է։ Իսկ կատվին մեզ կներկայացնի եւս մի փողային գործիք ու շատ գեղեցիկ, որը կոչվում է կլարնետ։ Ծանոթ եք հուսով եմ։ Իհարկե, դե ուրեմն եկեք լսենք, թե ինչպես է մեր կատուն քայլում, իսկ կլարնետը մեզ կներկայացնի Արսեն Գրիգորյանը։ Խնդրեմ։
տեսակ փիսիկին իր փամփլիկ թաթիկներով զգուշ մոտենում է բոլորին։ Անցնենք առաջ։ Բացի կենդանիներից բնականաբար մեր հեքիաթում կան նաև մարդիկ ու ամենակարևոր մարդուն հիմա ես կներկայացնեմ, որովհետև ինչպես է բոլորիս ընտանիքներում ամենակարևոր մարդը պապիկն է։ Այմա նայեք ձեր պապիկին, ձեր շուրջը, կամ եթե հիմա ձեր տանը չհիշեք մի հատ հələ պապիկին ու պատկասեք ոնց էր պապիկը sense քայլում, իր ձայնով էր խոսում ու անպայման միշտ ճիշտն էր ասում։ Բա պապիկները տենցն են։ Իսկ պապիկը մեզ կներկայացնի եւս մի շատ հետաքրքիր գործիք, չգիտեմ տեսել եք, չեք տեսել, ես առաջի անգամ տեսա ու զարմացա։ Ինքը շատ սիրուն է, այս սենց ու դրա համար իր վրա պետքա բնականաբար նվագի շատ սիրուն մարդ։ Ու հիմա մենք կներկայացնենք ձեզ պապիկին ֆագոտի կատարմամբ, որը կներկայացնի մեզ Շմավոն Գրիգորյանը։ Պապիկն էլ է տենց է, այսինքն գալիս, մեկ էլ կանգ է առնում, մտածում է ու շարունակում է։ Այդպիսին է մեր ներկա գտնվող պապիկը։ Գնանք առաջ։ Ամեն մի հեքիաթում անպայման չգիտես ինչու հայտնվում է մի հատ չարագործ։ Ու չգիտես ինչու անպայման այդ չարագործը պետք է խեղճ գայլը, նորմալ մորթիով, ժպտերես, աչքերը փայլուն, թե ինչի այդ մարդը չարագործ չեմ հասկանում, բայց իրան սարքում են չարագործ։ Մենք էլ ունենք գայլ, տարօրինակ գայլ։ Եվ այսպես, գայլին մեզ կներկայացնի գալարափողը։ Հա, այնպես չէ որ լեզուս փաթնգավ, գալարափող, շատ ճիշտ ասեց այդ գործիքի անունը, ինքն է մեծ հետաքրքիր բոլոր անուններով, բա որ ձայնը լսեք, իսկ գալարափողը, հա ես էլ տենց եղա, մեզ կներկայացնի Արթուր Հովհաննիսյանը, խնդրեմ։ Նկատեցիք, իրականում ինքը բարի է, բայց հեքիաթում չար է խաղում էլ այդ գայլը, նույնն էլ այսպես, արդեն պատկերացրեցիք, անցնենք առաջ, հիմա, գալիս ենք մեր գլխավոր հերոսին, այսինքն Պետյային, նույն ինքը Պետրոս, իսկ Պետրոսին, քանի որ ինքը հերոս է, շատ խիզախ է, երիտասարդ, ես կասեի դպրոցական, ինքը արդեն, չէ, մյուս կողմից ինքը շատ մեծ է, որտեղ մոտավորապես արդեն 12-13 տարեկան է, մեծ տղա է, ու իրան պետք է ներկայացնեն գործիքներ, որոնք որ sense մի տեսակ հնչեղ, sense մի տեսակ պիոներական, sense մի տեսակ ուրախ, իսկ այդպեսին մեզ մոտ ջութակն է, իսկ քանի որ ջութակը շատ հրաշք գործիք է, դրա համար էլ մենք խնդրեցինք, որպեսզի ջութակը նվագի հրաշք երաժիշտ, իսկ ջութակը մեզ կներկայացնի Կարմեն Թոսունյանը, խնդրեմ։ Այդպես թրվռան տղա է ինքը Պետրոսը, որը որ ամեն ինչը կդնի իր տեղը։ Գրանք առաջ, ես ասեցի, չէ, նաև կան ինչ որ մարդիկ, որոնք որ միշտ գալիս են որպես փրկարար, միտեղ նրանց 911-ով են կանչում, մի ուրիշ տեղ 109-ով են կանչում, ու իրանք ամիջապես գալիս են, բոլորին փրկում են, իսկ այդ փրկիչները մեր հեքիաթում կոչվում են որսորդներ։ Իրանք տենց զգուշ են գալիս, որ կենդանիները չլսեն, բայց մենք հո գիտենք, որ կենդանիները մեր բարեկամներն են, դա համար այդ որսորդները ինչքան է սենց զգուշ գան, մենք անպայման մի հատ գմփ ենք անում, որ կենդանիները վախենան փախչեն, իսկ որսորդները ընդամենը կարողանան նրանց ոչ թե կրակել, այլ նկարել, այդքան իրանց հերիք է։ Բայց քանի որ որսորդները ունեն հրացան,
Իսկ դուք գիտեք, որ Ստանիսլավսկին ասել է, եթե պատից կախված հրացան ուրեմն վերջում պիտի կրակի, բնականաբար այդ մարդիկ հրացան ուրեմն պիտի կրակեն։ Ձևը տենց է։ Դա համար մենք էլ ունենք կրակոցներ, բարձր կրակոցներ, պայթյուններ, ես կասես ասես գգմ, այսպես ձայներ ունենք, որը մեզ կներկայացնեն հարվածային գործիքները եւ նրանց վարպետ Էդուարդ Հարությունյանը։ Խնդրեմ։ Վայ տատիկին ասեք չվախենա, սա ընդամենը հարվածային գործիքներն են իը, ուրա փախնում, հետ բերեք տատիկին, որտեղ սա հեքիաթն է լինել։ Ու ինչպես է բոլոր հեքիաթներում, բոլորին կարողում է միացնել, խաղաղություն բերել, որպեսզի իրար այդ բարի ավարտ ունենան, որ խնձոր անգնում, մեկը սրան, մեկը նրան, մեկն էլ ինձ։ Եկներեք, հա, հեքիաթ են պատմում, մի խնձոր էլ ինձ հասնի։ Մենք ունենք մեր բարի կախարդը։ Բարի կախարդը մեզ մոտ մեր մայեստրո Էդուարդ Թոփչյանն է, որը եւ կազմակերպեց, բոլորից բերեց, հավաքեց, ասեց. «Դե հիմա ձեզ խելոք պահեք ու բալիկներին հեքիաթ պատմեք, բայց հենց դալիճից դուրս կգաք անպայման դիմակները թակեք, չմոռանաք»։ Այդտենց ասեց մեր մայեստրոն ու գնաց հիմա այնտեղից նստած մեզ նայում։ Այ այնտեղից դուք հիմա իրան չեք տեսնում, բայց մենք տեսնում ենք, համար այդպես մի տեսակ ձգված, հավասարակշռված, դες այդ խոսում ենք։ Լավ, քանի որ ինչ որ բան կա, որ բաց թողեցինք։ Կարող ենք մեր հեքիաթը սկսել, չի արդեն։ Դե պատկերացրեք երեխաներ, ամառային շատ լավ, գեղեցիկ, արևային օր։ Ոչ ոք չի ուզում տանը նստի, բոլոր ուզում են դուրս գան, ման գան, եւ բնականաբար մեր Պետյան նույնպես փորձեց դուրս գալ, ման գալ, իրենց դռան արջևի մարգագետնով մի քիչ զբոսնել։ Իրենց տան կողքը մի մեծ ծառ է լինում, այդ ծառի ճյուղին նստած է լինում Պետյայի վաղեմի բարեկամ Ծիտիկը, որը ողջունում է Պետյային, դե բնականաբար Պետյանը նրան, իսկ ողջունելով ինքը ասենց իր ծվծվացնելով ասում է, գիտես Պետյա, ամեն ինչ լավ է, ամեն ինչ խաղաղ է, ման արիր, ես էլ քեզ հետ։ Օգտվելով առիթից մեր բադիկը, տեսնելով որ Պետյան դուրս գալուց հետո ցանկապատի դռնակը չի փակել, այսենց օրորալով, շորորալով Պետյայի հետևից դուրս է գալիս, նախնական միացած նայելով, մարդ կա թե չկա, Պետյան իրան տեսնում է թե չէ, դուրս է գալիս, մի ասեք ինչի համար, չէ, հարցրեք ինչի համար,
Ահա, դու սա գալիս նրա համար, որպեսի ջրափոսում իր համար մի լավ չլոմփ անի։ Նկատելով բադիկին, Ծիտիկը բնականաբար մի քիչ վրդովում է, որովհետև ինքը համարում էր, որ Պետյան իր ընկերն է, իսկ ստեղ ինչ-որ մեկն էլ է հայտնվել։ Ու դրա համար գալիս ստեղ կողք ասում է, գիտես, թե դու ինչ թրջուն, եթե թրջել չգիտես, ասում է Ծիտիկը բադիկին, բնականաբար բադիկն էլ իր տեղը դնելով Ծիտիկին ասում է, բա դու ինչ թրջուն ես, որ լողալ չգիտես, եւ չմփոլով նորից ընկնում է ջրի մեջ։ Բնականաբար դրանք դեր երկար վիճաբանում էին, բադիկը բնականաբար լող տալով ջրափոսում, իսկ թրջնակը ափին թռվռալով։ Պատկերացեցիք չէ բադիկն ու թրջնակը ոնց են իրար հետ կռվում։ Հանկարծ Պետյան զգաստացավ, նա նկատեց, որ խոտի վրայով գաղտնագողի իրեն փամփլիկ թաթիկների վրա մոտենում է կատուն։ Կատուն մտածում է, ասում է, քանի որ թրջնակը զբաղված է վիճաբանությամբ, հիմա ես նրան կճանկեմ եւ անձայն թավշյա թաթիկների վրա մոտենում է Ծիտիկին։ Զգուշացիր, գոռաց Պետյան եւ թրջնակը անմիջապես թռավ ծառի վրա։ Իսկ բադիկը շատ ջղայնացավ այդ փաստի համար, կատվի վրա, գնաց ջրափոսի մեջտեղում նստեց եւ սկսեց կռկռալ կատվի վրա։ Մի րոպե էջն եմ թերթում էլի։ Ահա։ Կատուն պտտվում էր ծառի շուրջ ու մտածում. արժի հիմա բարձրանալ ծառը, ախր մինչև ես բարձրանամ, Ծիտիկը կթռնի։ Արտանում է պապիկը, նայում է, տեսնում է Պետյան չկա, բադիկը չկա, կատուն
Չկա։ Իա, բարկանում է, որ Պետյան դուրս է եկել ցանկապատից դուրս, որտեվ ինքը ասել էր, բայց ախր էս վայրերը վտանգավոր են, բա որ հանգարց անտառից գայլը գա, ինչ կլինի, հը? Ճիշտ է, մեր Պետյան հերոս էր, բայց մեր մեջ ասած անկեղծ։ Ինքը մի քիչ գլուխ գովաներ մեկ, չարաճիճի էր երկու, պարծենկոտ էր երեք, ու դրա համար շուրը գալիս ու տեսեք հələ պապիկի հետ ոնց է խոսում։ Ասում է իվիջալոց պապիկ, քաչ տղաները գայլերից չեն բախենում, այտենց հանդունգ են, ասում է Պետյան։ Բա, պապիկի։ Բնականաբար, պապիկը, որը կյանք տեսած մարդ էր, ծանր տեղը չթեթևացնելով, գեղեցիկ բռնում է թոռան ձեռքից, տանում է տուն եւ ամուր փակում ցանկապատի դուռը, չրեխկ։ Ասում ես էլի, կյանք տեսած մարդը ուրիշը, հենց չեն հասցնում մտնեն դուռը փակեն, երբ անտառից դուրս է գալիս հսկայական գորշ գայլը։ Էս կատուն անմիջապես առանց մտածելու թռավ ծառի վրա։ Բադիկը, որը դե ավելի դանդաղավազ է, ինքը լավ լողանում է, բայց վազել լավ չգիտի, դե ասա սպորտով զբաղվի, տնաշեն, բայ, ու սկսում է փախչել։ Թե մեկը հարցնի դու գալիս փախնողն ես,
վազում է, բայց դե մենք գիտենք, որ գայլը ավելի արագ է վազում։ Ավելի արագ։ Նա արդեն հասնում է, արդեն մոտենում է։ Ավելի։ Հասավ, բռնեց ու կուլ տվեց բադիկին։ Հիմա սիրելի բալիկներ, պատկերացրեք, են մնացածը տեսակ չէ, ապրեք հիմա պատկերացրեք, կատուն նստած է ծառի մի ճյուղին, ծիտիկը ծառի մյուս ճյուղին, դե կատվից հեռու էլի։ Իսկ գայլը պտտվում է ծառի 4 կողմը ու նայում էնտ երկուսի վրա ու գիտեք սենց ագահությունից այսենց չռած մեծացած աչքերով այսենց վերադառնանք մեր Պետյային։ Պետյան, որը մնացել էր բնականաբար տանը, ցանկապատի կողպված դռան մյուս կողմում ուշադիր հետևում էր, թե ինչ է կատարվում ընդհանրապես իր 4 կողմը։ Ավելին, Պետյան այսքան չվախեցավ։ Նա վազեց տուն, վերցրեց մեծ հաստ պարան և բարձրացավ ցանկապատի վրա։ Ծառի ճյուղերից մեկը, որի տակ պտտվում էր գայլը, այսպես կորացել էր այդ ցանկապատի վրա, էլի, այս ճյուղը։ Բռնելով այդ ճյուղից, Պետյան ճապկորեն բարձրացավ ծառի վրա։ Բարձրացավ այն կողմը, որտեղ որ ծիտիկներ նստած ու ասեց. «Լսի, դու իջի ցած, պտտվի գայլի դնչի տակ, միայն թե շատ զգուշ եղիր, որ քեզ համբ չանի»։
Ծիտիկը թրվռում էր գայլի աշը։ Քթի տակ այսպես թրվռում, ասենց համարյա կպնում էր քթին։ Իսկ գայլը կատաղած դեսուդեն էր ընկնում, որ կարողանա բռնի մեր ծիտիկին։ Որ պատկերացնեք ոնց էր մեր ծիտիկը գազազացնում այդ գայլին, ոնց էր գայլ ուզում թռչնի այդ ծիտիկին բռնի, վերջ տա, ուտի, բայց քանի որ մեր թռչնակը շատ ճարպիկ էր, բնականաբար խիզախ գայլը ոչինչ չկարողացավ անել նրա հետ։ Մինչև ծիտիկը զբաղացնում էր գայլին, Պետյան պարանին օղակ պատրաստեց, զգուշ ցած իջավ ու գցում այդ օղակը գայլի պոչին ու քաշում։ Գայլը բնականաբար զգում է, որ իրան բռնեցին ու սկսում է գազազած, էս կողմ, էն կողմ ցատկել, որպեսզի դուրս պրծնի թակարդից։ Պետյայի ձեռքից սկի շնաձուկը չի պրծնում, ուր մնաց այդ գայլը, նա պարանի ծայրը էլ քաշում կապում է կողքի ծառից։ Գայլը դեսուդենելի ցատկում, բայց պարանը ավելի պինդ է ձգվում նրա պոչի վրա։ Հենց այդ ժամանակ անտառից երևացին որսորդները։ Նրանք գալիս էին գայլի հետքերով։ Որսորդները կրակում էին հրացաններից։
Պետյան ասեց. «Ստոպ, տղեկ, մի կրակեք անիմաստ»։ Վայ։ Ես ու իմ ընկեր թռչնակը արդեն բռնել ենք այդ գայլին։ Դուք միայն օգնեք, որպեսզի մենք նրան, այսինքն գայլին, տանենք կենդանաբանական այգի։ Եվ ահա պատկերացրեք հանդիսավոր շքերթ։ Արջևից գնում էր Պետյան։ Պետյայից հետո ինքնագոհ որսորդները։ Որսորդները տանում էին գայլին։ Վերջում կատվի հետ միասին քայլում էր պապիկը։ Պապիկը դժգոհ տարուբերում էր գլուխ այսեց ու մտքում ասում էր. ախր եթե Պետյան չլիներ, չբռներ ես գայլին, բա ինչ էր լինելու այդ ժամանակ։ Իսկ վերևում թռնում էր մեր ուրախ խիզախ ծիտիկը, ասում էր. տեսակ ինչ արեցինք ես ու Պետյան, ոնց բռնեցին գայլին, ախր մենք, ես ու Պետյան,
հիմա այն բալիկներ, եթե լսեք ականջ դնեք, կլսեք թե գայլի փորում ոնց է կրկռում բադիկը, որովհետև այս գայլը որ շատ էր շտապում, այդ մեր բադիկին ողջ երկու տվել նայել ընդեղ նստած իր համար կար սես ձեռեր էր անում։ Վերջ իմ լավ բալիկներ, բնականաբար նաև մեծիկներ, սա մեր հեքիաթներ։ Եկեք մի հատ բոլորս միասին ծափարենք մեր հրաշք երաժիշտներին։ Դե սկսեք։ Բայ ապրեք դուք։ Տատիկին արտասու թող ծափտա։ Ապրես։ Սիրելի բալիկներ, եթե ձեզ մեր հեքիաթը դուր եկավ, խնդրում եմ անպայման գրեք մեզ, որպեսզի մենք ձեզ համար նոր հեքիաթներ անպայման պատրաստենք, խնդրենք մեր բարի կախարդին, մայստրո Թոփչյանին, որպեսզի ել ավելի հեքիաթների համար մեզ կազմակերպի եւ ցուցադրենք ձեզ։ Այնպես որ սպասում ենք ձեր նամակներին։ Իսկ հիմա, եթե պետքա դուրս գաք, հիշում եք, չէ՞, անպայման հագնում եք ձեր դիմակները, այսպես ասում եք ստեսություն, ձեր շնորհակալություն ու գնում եք, գնացի։